Պարոն Հակոբյան, ընտրությունների արդյունքներով ճիշտ է իշխանությունը նորից Նիկոլ Փաշինյանի ձեռքում է հայտնվելու, բայց քաղաքագետներ ասում են, որ բնակչության ընտրողների ընդամենը 25-26% քվեն է ստացել։ Դուք համաձայն եք։ Այդպիսի պատկեր լինում է գրեթե բոլոր ընտրությունների ժամանակ, այսինքն որևէ մեկը, որևէ քաղաքական ուժ, որ եղել է իշխանության, չի կարող ասել, որ իրեն ընտրել են ընտրողների 75-80%-ը։ Բնականաբար մասնակցությունը եղել է մոտավորապես 40-50%-ով և ըստ այդ մասնակցության ստացել են իրենց վստահության քվեն։ Այնպես որ այստեղ որևէ զարմանալու բան չկա, այս պատկերը մենք ունեցել ենք 2018 թվականին մոտավորապես նույն պատկերը, դրանից առաջ 2017 թվականին նույնպես մոտավորապես այդպիսի պատկերը եղել, այնպես որ այստեղ որևէ բան, որևէ արտարոցման ես չեմ տեսնում։ Եթե որոշ մարդիկ կան, որ դժգոհում են, ապա նրանք ունեն այն հնարավորությունը, այն իրավունքը, որ այնպիսի քարոզարշավ իրականացնեին, որ օրինակ այն քաղաքացիները, ովքեր չէին գնալու, չգնացին ընտրելու, գնային և քվեարկեին իրենց օգտին։ Քարոզարշավ ուղեկցվեց, բավականին շատ քննադատվեց, նաև այդ մասին խոսվեց, մուրճերով և վենդետաների կոչերով, քաղաքական, քաղաքացիական։ Հիմա ընտրություններից հետո նաև ձեր քաղաքական թիմի ներկայացները չեն ընդթացնում, որ կադրային ջարդ է տեղ ունենալու համայնքապետերի հետ կապած։ Ինչու է այսպես իշխանություն։ Մենք նկատի ունենք հետևյալը, այն համայնքապետեր և այն գերատեսչություններում աշխատողները, ովքեր որ ինչ որ լծակներ են օգտագործել իրենց ենթականերին ուղղորդելու դեպի այս կամ այն քաղաքական ուժի հանրահավաքին կամ ընտրություններում որևէ ձևով փորձել են ճնշումներ գործադրել իրենց աշխատակիցների վրա, որպեսզի նրանք գնան այս կամ այն քաղաքական ուժին ընտրեն, իրենց նկատմամբ պետք է իրականացվի այդ կադրային ջարդը, այդ համատեքստում պետք է դա հասկանալ, այլ ոչ օրինակ մարդ, ով նորմալ իր աշխատանքը կատարել է, որևէ ձևով չի ներգրավել որևէ, հա, ընտրական գործընթացների մեջ, իր հանդեպ բնականաբար որևէ բան չի կարող լինել։ Պարոն Հակոբյան, ինչպես է ստացվում, որ իշխանության ուղղորդումներ, իշխանության պարտադրանքը ընտրությունների հետ ներվում է դա։ Եթե կլինեն, եթե իհայտ կգան ապացույցներ, որ իշխանության ներկայացուցիչը ուղղորդել է գնալ իշխանության հանրահավաքին, իշխանության ներկայացուցիչը ուղղորդել է գնալ ընտրել իշխանության քաղաքացիական պայմանագրի կուսակցանը, այդ մարդիկ նույնպես կազատվեն իրենց պաշտոններից։ Իշխանության աչքը կփակի իր սեփական յուրայինների կատը։ Լինեն այդպիսի ապացույցներ, վստահեցնում եմ, աչք չի փակի։ Պատասխանատվության ենթարկելու այնպիսի փորձ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի, մինչ այս որևէ իշխանություն չի ունեցել։ Մենք այսօր ունենք մեր թիմակիցներից, օրինակ, անազատության մեջ գտնվող մարդիկ, և մենք շատ ավելի խիստ ենք վարվում մեր թիմակիցների նկատմամբ, քան օրինակ Լորեցյան Գևորգը մեր թիմակիցն է եղել, օրինակ քաղաքաշինության չեմ հիշում, նա նույնպես կարծեմ կաշարքի գործով հիմա անազատության մեջ է։ Հիմա օրինակ բժիշկը Արմեն Չարչյանին են կալանավորել, որը բավականին շատ նաև մասնագիտական շրջանակում քննադատության է արժանանում։ Արդյոք սովորական ընդհանրը հորդորը ընտրությունների մասնակցելու ձեր թիմակիցների շրջանում երբևէ չի եղել։ Այդտեղ չկա հորդոր մասնակցելու ընտրություններին, այդտեղ կա, այսպես ասած, սպառնալիք մասնակցելու ընտրություններին, որ ես պահանջում եմ ձեզնից և ես որպես այս հիմնարկի տնօրեն իրավունք ունեմ ձեզնից պահանջելու և եթե ստուգելու եմ, մենք ունենալու ենք հնարավորություն, որ մենք կստուգենք ով է գնացել ընտրության և ով չի գնացել ընտրության և վարվելու ենք շատ, հա, այսպես ասած, անհամարժեք պատասխան ենք տալու, այդտեղ ես չեմ տեսնում ուղղակի հորդոր։ Եթե օրինակ նույն այդ ժողովի ժամանակ ուղղակի հորդոր հնչեր, որ սիրելի հայրենակիցներ, դա ձեր երեխաների վաղվա ապագան է որոշվում ընտրություններին գնալով, գնացեք, մասնակցեք, դա բոլորովին այլ խոսակցություն է, բայց որ սպառնալ, որ, չգիտեմ, անհամարժեք է լինելու պատասխանը, շատ կոպիտ է լինելու պատասխանը, մենք գնալու ենք, ստուգենք ձեզնից ով է գնացել դներողություն, դա գաղտնիք է։ Որ ընտրատեղամասերում իշխանության ներկայացուցիչները պատգամավորներ էին, պարտադրում էին մարդկանց, դրանք չեք ուզում տեսնել, պարոն Հակոբյան։ Չեն շանակում
ընտրա տեղամասերում զինվորներին օգտելը, պատգամավորներ ներկայությունը տեղամասում։ Եթե կլինի որևէ փաստ, որևէ փաստ, որ որևէ մեկը ուղղորդում է, ես ասում եմ, այդ մարդը նույնպես ենթարկվելու է պատասխանատվության։ Եթե կլինի որևէ փաստ, ուրեմն բավարար չի այդտեղ այդ տեսանյութում փաստը, որ կարողանան որևէ մեկին պատասխանատվության ենթարկեն։ Պարոն Հակոբյան, դուք ասացիք նաև, որ ձեր թիմակիցների հանդեպ եք անողոք լինելու, հիմա օրինակ շատ են խոսում Երևանի քաղաքապետի հետ կապված, մտադիր եք փոխել։ Չունեմ նման տեղեկություն քաղաքապետին փոխելու կամ չփոխելու, ավելին չեմ կարող մեկնաբանել այս հարցի հետ կապված։ Բայց ձեր զգոհացրել է արդյոք Մարությանի ակտիվությունը դրական քարոզարշավի շրջանում։ Հայկ Մարությանի աշխատանքը ինչ խոսք գոհացրել է, չեմ կարող ասել ամբողջությամբ, որովհետև ինքը նույնպես հնարավորություն չի ունեցել իր աշխատանքը ամբողջությամբ կատարելու, դրանում եղել են նաև օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, ինչ վերաբերում է քարոզչությանը մասնակցելը, բնականաբար չի գոհացրել, ես կուզենայի տեսնել այդտեղ թիմային աշխատանք, նույն թիմային ոգին, որը որ չի եղել, բայց ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք։ Իշխանությունը վերանայելու է իր քաղաքականությունը 3 տարվա, թե շարունակելու են նույն ձևով աշխատել։ Կարծում եմ, որ կվերանայի սեփագրումները որտեղ են լինի։ Գրեթե բոլոր ոլորտներում, բոլոր հարցերում, թե կադրային քաղաքականությունում եւ թե այլ ոլորտներում բնականաբար կվերանայի։ Պարոն Հակոբյան, եւ ձեզ համար ամեն դեպքում որպես այս երկրու ապրող քաղաքացի զարմանալի չէր, որ քաղաքացիների այդքան տոկոս տվեց ձայն մի քաղաքական ուժի, որը պատերազմի պատասխանատու էր, օրինակ գերիների հետ կապված խնդիրների պատասխան, ինչպես եք բացատրում ձեր ստացած քվենները։ Գիտեք, ես ուղղակի հասկացա մեկ բան, եւս մեկ անգամ ինձ համար պարզ դարձավ մեկ բան, որ մեր ժողովուրդը շատ իմաստուն ժողովուրդ է։ Այս ուզում էի ասել հետ պատերազմյան այս ընթացքում մենք տեսանք, բայց դա հետ պատերազմյան չէր, 2018 թվականի հեղափոխությունից հետո որոշ շրջանակներ արդեն շրջանառության մեջ էին դրել այն թեզը, որ ահա հեսա հողերը հանձնելու են, եկել են, որ հողերը հանձնեն, ոչ մի թիս հող չենք տալու, Ղարաբաղը երբեք չի, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի։ Այս հայտարարությունները 2000, այսինքն այդ մարդիկ գիտեին, չէ՞, որ դա արդարացվեց իրենց ասած։ Այդ մարդիկ գիտեին, չէ՞, որ դա տեղի է ունենալու, որովհետև իրենք մեզ ժառանգություն են թողել մի երկիր, որը կանգնած է պատերազմի շեմին։ Եվ ես ուսանի մանալով ինչի՞ չհրաժարվեցի այդ ժառանգությունից։ Ներողություն, ինչի՞ չհրաժարվեցին։ Այդպիսի ժառանգություն, որ կար, ի սկզբանե ինչի՞ չհայտարարեցեք, որ այդպիսի ժառանգություն եք ստացել եւ չհրաժարվեցիք։ Մենք հայտարարել ենք, բայց ինչի՞ չհրաժարվեինք։ Ինչի՞ ստանձնելու այդ այդպիսի պատասխանատվությունից հրաժարվեինք, որ պատասխանատվությունից չէ, այդպիսի ծանր ժառանգություն։ Հայտարարել ենք, դե ներողություն, մենք արդեն ժառանգել ենք այդպիսի երկիր, եւ ես ինչ էի ասում, որ ես եւս մեկ անգամ համոզվեցի, որ մեր ժողովուրդը իմաստուն ժողովուրդ է եւ չտրվեց այդ մանիպուլատիվ հայտարարություններին, մինչև պատերազմից հետո, որ ինքը մեր ժողովուրդը շատ լավ հասկացավ, շատ լավ հասկանում է, որ դա մեկ օրում տեղի չունեցավ այդ պատերազմը եւ այդ պատերազմի պարտությունը, դա երկար 10-20 տարիների արդյունք էր, որ մենք պարտվեցինք, եւ հենց այս իր քվեարկությամբ տվեց այդ պատասխանը, որ ցույց տվեց, թե ովքեր են պարտվել այս պատերազմում։ Այս պատերազմում պարտվել են Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, որովհետև նրանք այնպիսի երկիր են թողել Նիկոլ Փաշինյանին, որ պարզապես հնարավոր չէր այս պատերազմում հաղթել։ Բայց ամեն դեպքում իրենց այդ աշխատանքը խորհրդարանում լինելու, ինչպես եք պատկերացնում։ Ինչպես են պատկերացնում իրենց այդ աշխատանքը, ես պատկերացնում եմ կախված նրանից, թե ինչպիսի մոտեցում իրենք կորթեգրեն, ինչպես կմոտենան այս ինստիտուտին, ըստ այդմ կորոշենք, թե մենք ինչպես կարող ենք իրենց հետ։